Հարգելի ռեկտոր, հարգելի դասախոսական անձնակազմ, սիրելի շրջանավարտներ, իրոք բոլորիս համար, ովքեր նաև իրենց երիտասարդությունն են հիշում, իրենց այն տարիները, երբ որ ուսուցանում էին այս շենքում կամ մեկ այլ շենքում, որը կոչվում էր ժողովի տնտեսության ինստիտուտ, բոլորիս մոտ էր այս օրը, որ դիպլոմ պետք է ստանայինք վկայական, բարձրագույն ուսումնական հաստատություն ավարտելու, շատ հուզումնալից օր է եղել։ Կյանքում ամենակարևորը մարդկանց մեջ գնահատվում է գիտելիքը, պրոֆեսիոնալիզմը։ Սա հիշեք և ձեր հետ տարեք մինչև վերջ։ Ամեն օր, ամեն վարկյան մենք անկախ տարիքից մեր գիտելիքի վրա մի որևէ մեր իմացածի վրա մի փոքր մաս ավելացնում ենք։ Առավելևս այսպիսի ժամանակաշրջանում, երբ որ անսահման արագությամբ տեղի ունենում գիտության զարգացում, երբ որ առօրյա կյանքում և ընդհանրապես փոփոխությունները ամեն վարկյան կամ նույնիսկ ավելի արագ են տեղի ունենում, որպեսզի մենք կարողանանք այս միջավայրում մեր տեղը ունենալ, որպեսզի մենք կարողանանք իսկապես գնահատենք ինքներս մեզ, նաև մեր ժամանակը, մենք պետք է անընդհատ այդ գիտելիքը ունենանք և այդ գիտելիքը կարողանանք մարսել։ Հիմա ավելի շատ պրոբլեմ է նաև դա, այս ինֆորմացիոն դարաշրջանում շատ դժվար է առաջնային, երկրորդային տեղեկությունները տարանջատել, բայց սա էլ պետք է կարողանանք անել և ես հույս ունեմ, որ ձեր դասախոսները նաև այստեղ են ձեզ օգտակար եղել և կարողացել են նաև ձեզ դրա մասին հուշել։ Ամենակարևորներից մեկը նաև, երբևիցե չհուսահատվեք, միշտ հիշեք, որ ցանկացած ծանրագույն վիճակում լուծում կա։ Սա ոչ թե խոսքեր են նրա համար, որպեսզի ձեզ հուսադրել, այլ պարզապես սա իրականություն է մարդկային սովորական կյանքի փորձ, որը ես փորձում եմ փոխանցել ձեզ։ Ամենածայրահեղ ծանր վիճակում են միշտ լուծումներ կան։ Եվ դուք պատրաստ եղեք, որ այդ լուծումները ինքներդ եք գտնելու։ Հույսը դրեք ձեր վրա, իհարկե ձեզ օգնողներ միշտ կլինեն։ Ձեր ծնողները միշտ ձեր կողքին են լինելու, ձեր հարազատները միշտ ձեր կողքին են լինելու, ձեր դասախոսները ձեր կողքին այդ պահին չեն լինելու, բայց մտովի ձեր հետ են լինելու, և իհարկե ձեր մտերիմները, ընկերները, բայց հիշեք, որ հաջողության գրավականը կայանում է նրանում, որ դուք վստահում եք ձեզ ինքներդ, դուք պատրաստ եք դժվարություններ հաղթահարելու։ Սա շատ կարևոր է, որովհետև երիտասարդ տարիքում ցանկացած մի փոքր դժվարությունը թվում է անհաղթահարելի և հուսահատություն է առաջացնում ձեր մեջ, բայց հավատացեք, որ դա վարկյաններ է, այդ վարկյանները պետք է մոռանալ։ Իմացեք նաև, որ երջանիկ են այն ժողովուրդները, ովքեր ունեն ինքնիշխան պետություն։ Փառք Աստծո, Հայաստանի Հանրապետությունը 91 թվականից կա և շարունակելու է գոյություն ունենալ, և Հայաստանի Հանրապետության ապագան արդեն գտնվում է ձեր ձեռքերում։ Եվ դուք եք լինելու Հայաստանի ապագա կերտողները։ Սա էլ շատ պատասխանատու խնդիր է, որ դուք պետք է կարողանաք անել, և այն գիտելիքը, որ դուք ստացել եք, նաև այդ նպատակով է։ Ես հավատացնում եմ ձեզ, որ այն ինչ որ մենք 91 թվականին երազում էինք անկախ պետության ունենալու առումով, չենք պատկերացնում, որ այսպիսին կլինի։ Իր դժվարություններով, իր խնդիրներով, իր պրոբլեմներով, իր հաջողություններով, իր անհաջողություններով, ամեն ինչով։ Բայց փաստորեն մենք արդեն 32 տարի շարունակում ենք մեր ճանապարհը։ Շարունակում ենք մեր ճանապարհը նաև դժվարություններով, այնց այսօր այս պահին այդ դժվարությունների մեջ ենք։ Բայց դա չի նշանակում, որ այդ դժվարությունները անհաղթահարելի են։ Եվ որպես պետություն և որպես պետության պատասխանատուներ մենք իրականում ամեն ինչ անելու ենք, որ ի վերջո մենք բոլորս ապրենք բարեկեցիկ մի երկրում, որտեղ ամենակարևոր արժեքներն են ազատությունը, դրա հետ միասին նաև պատասխանատությունը, ժողովրդավարությունը, որտեղ սրանք խոսքեր չեն, սրանք այն հիմնական գաղափարախոսական հենքերն են, որի հիման վրա մեր պետությունը այսօր կարող է առաջ գնալ։ Հիշեք, որ մենք չունենք բնական ռեսուրսներ կամ ունենք շատ քիչ քանակությամբ, բայց մենք ունենք մարդ, քաղաքացի, դուք և ես ձեր հետ միասին, մենք բոլորս, ովքեր ունի միտք, գիտելիք,
հնարավորություն, կարողություն, որպեսզի երկիրը իսկապես դարձնի այնպիսի երկիր, որ երջանիկ լինեն այդտեղ ապրողները եւ երազողները, որպեսզի Հայաստանի Հանրապետությունն ապրեն։ Այսինքն բարեկեցիկ երկիր ունենալու խնդիրը մենք պետք է կարողանանք լուծենք եւ այդ լուծողների մեջ ձեր դերը շատ ավելի մեծանալու։ Ես վստահ եմ, որ դուք կանալու եք որպես պրոֆեսիոնալներ, ես վստահ եմ, որ դուք ունենալու եք հաջողություններ, ես վստահ եմ, որ դուք ավելի լավ եք կառավարելու մեր երկիրը եւ այն երազանքները, որոնք մեր սերունդը, իմ սերունդը չկարողացավ իրականություն դարձնել, դուք իրականություն եք դարձնելու։ Շնորհավորում եմ ձեզ, ուզում եմ ձեզ նաեւ անձնական երջանկություն ցանկանալ եւ իհարկե հաջողություններ բոլորիս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Շնորհավորում եմ։ Հայաստանի Հանրապետության մեծարգոնախագահ, հարգարժան հյուրեր, ծնողներ, գործընկերներ եւ իմ շատ սիրելի շրջանավարտներ։ Այսօր ՀՊՏ ղեկավարության եւ ակադեմիական կազմի համար շատ հիշարժան օր է, քանի որ մենք հավաքվել ենք բարի երթ մաղթելու բակալավրիատի եւ մագիստրատուրայի մեր շրջանավարտների։ Սիրելի շրջանավարտներ, գիտեմ որքան սպասված զգացմունքային եւ երջանիկ օր է այսօր ձեզ համար, բայց հավատացած եղեք, որ օրը նաեւ հուզառատ է մեզ համար, քանի որ մենք կիսում ենք ձեր ապագայի հանդեպ պատասխանատվությունը։ Տնտեսագիտական համասանը ջանք չի խնայել ձեզ որակյալ կրթություն եւ հմտություններ փոխանցելու, պատասխանատու քաղաքացիներ դաստիարակելու եւ կայուն արժեհամակարգ ձևավորելու գործում։ Marketing-ի եւ բիզնեսի կազմակերպման ֆակուլտետի ուսանող Օսկար